Բարյուրեքով։ Աշխարհն իրար է խառնվել եւ հիմա մարդկությանն ածված մարդաբերներն այնպիսին են, որ դիմագրավել դրանց միայնակ գրեթե աննար է։ Նույնիսկ այնպիսի երկրների համար, ինչպիսիք են Միացյալ այն Նահանգները, Ռուսաստանը, Ֆրանսիան կամ Գերմանիա։ Ժամանակակից իրողությունները պարտադրում են պետություններին ուղիներ փնտրել կենսականորեն կարևոր խնդիրները միասին լուծելու համար։ Եվ Հայաստանն այտարումը մնականաբար բացառություն չէ եւ չերելի կարող լինել։ Դուշամբեում ավարտվեց հավաքական անվտանգության պայմանագրի գազագերբության գագաթնաժողովը։ Գազագերբության անդամ երկրների նախագահները Տաջիկստանի Մայրախաղակում էին կառույցիetagagործնություն առճրահերթությունները հստակեցնելու համար։ Որը գնում էին, ինչ հիմնական նպատակներ պետք է դնեն իր առաջ, որքանով արցունավետ կլինեն միասնական գործողությունները, ամենատարբեր իրադրություններում եւ այլն։ Հարցեր են, որոնցից EAP-ս գահվաց է գազագերբության գործնեության արցունավետությունը։ Իսկ եթե այն արցունավետ չլինի, կառույցի գոյությունը ինքնանպատակ կդառնա մասնակցել նման процеսի իհարկե կարելի է բայց ենթադրել թե դա կարող է գործնական արդյունքներ ունենալ մեր երկրի համար իերկի անիմաստ կլինի այս տեսանկյունից չափազանց կարևոր է որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը վերջին տարիներին հեապես փոխել է իր դիմագիծը 8 թղթերի վրա գույություն ունեցող կառուցից վերածվելու ռազմակաղակական ինտեգրացիոն ուղղության որին շատերը նույնիսկ եվրասիական նատո են անվանում Իրականք ՆԱՏՕ-ի հակակշիռ այն դերը ոչ չի դարձել եւ մեծ հաշու։ Դրա անհրաժեշտությունն էլ չկա։ Քանի որ կար Կառուսիա ամբողջ երկրներն էլ այս կամային ճապը համագործակցում են նաեւ Հյուսիսատլանտյան դաշինքի հետ։ Այդուանդր ցականը այն է, որ ռազմական ոլորտում համագործակցությունը խորացնելը կարևոր է ոչ միայն եւ ոչ այնքան ՆԱՏՕ-ի հետ մրցակցության համար, այլ բազմաթիվ խնդիրների արտասահման, որոնք հիմա շատ են սկսած միջազգային ահաբեկչությունից վերջածած կիբեր հանցագործություններով։ Ակնհայտ է որ Հայաստանի համար հավաքական անվտանգության պայմանագրի գազագերբությունը որակապես այլ նշանակություն կան անդամ, այլ ունեն կանանց ամ միջերկրների։ Մենք չհավարտված պատերազմ ունենք, իչնեապես սրբագրում է խնդիրները, որոնք մեզ համար առանցքային են գազագերբությանն անդամացելու արժում։ Մասնավորապես արդյոք Կառույցը պատրաստ է աջակցություն ցույցաբերել Հայաստանին, եթե պատերազմը վերսկսվի։ Սա չափազանց կարևոր է, քանի որ մեծ հաշու հենց այդպիսի իրադրություններում է գազագերբությունը քննություն բռնում։ անդամակերպ Պարզ ասած, այս ժամանակ է ծառդ դառնում իրականին իրարօգնելու միասին տարբեր վտանգների դեմագրավելու խոստումները, թե դրանք արարողակային ձևակերպումներ են։ Այս արցում անկասկած էական առաջընթաց կա։ Ոստավարապես, եթե մի քանի տարի առաջ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն ունիսկ ու կենթանության նշաններ էր դրվարությամբ ցույց տալիս, ինչի պատճառով խոսելն իինչ որ օկնության կամ աջակցության մասին ուղղակի անի մասեր, հիմա ակտիվոր են քննարկում, ասենք միասնակ, միասնական ճգնաժամային կառավարման կենտրոնի ստեղծման, միասնական ավիացիոն ուժերի ձևավորման, միասնական խաղաղապաշտորաբաշխումների պատրաստման, միասնական ուժերով ռազմական բեռների տեղափոխման եւ լոգիստիկ ամենատարբեր խնդիրների լուծման հարցերը։ Իսկ դա ականատուրին իրadrutyun e, երբ կառույցը ոչ միայն սկսել է կենթարության նշաններ ցույց տալ, այլև կոնկրետ խնդիրները իր առաջ դնում և փորձում լուծել դրանք։ Իսկ նման կառույցի դաշնակցային ապարտավորությունները կատարող ականկալիլը շատ ավելի իրատեսական է։ Իդեպոտական չէ որ հենց այս Դուշանբեում կայացած Գագատնաժողովի ընթացքին ուշի ուշով հետեվում էին ու նաև Ադրբեջանում։ Քաջ գիտակցելով որ հայկական բանակի հizurացման ու զուգահեռ որքան խորանա նաև համագործակցությունը antisense հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ձևաչափը այնքան ծիծաղելի կդառնա խոսակցությունները ռազմական գործողություններ վերսկսման մասին՝ դաբերացելով։ Իսկ զբանա data port-vast avantura-ի։ Առողջ եղեք։